Անդրանիկի 54 հասցեում Արցախյան պատերազմի զոհերի հիշատակին նվիրված մի նոր հուշակար է կանգնեցվել։ Տիգրան Թորոսյանի անունն է կրում, որդին է բացում, որ մարդիկ հոր անունը լավ ճանաչեն, այն հոր, որ առանց րոպե մտածելու երկու երեխաներին, մորն ու կնոջը, թողեց տանը ու շտապեց առաջնագից։ Երբ որ Վայենի բիլետը վերցրեց, երբ դուրս եկավ, դա եղել է հենց ամսի 28-ին, պատերազմի հենց այդ օրը, ասեցի, ուր ես գնում, մի գնա, ասեց, պատերազմը, բոլորը պետք է գնան։ Հաջորդ օրն ասեց, որ իրեն չեն տանում, քանի որ ինքը շարային ա եղել ու ինքը իրան հետո կտանեն, բայց հետո աշխատանքից հետո բոլորից թաքուն, նույնիսկ առանց հաջող անելու, առանց տեսություն ասելու, ինքը անմիջապես աշխատանքից հետո գնաց։ Ես զանգեցի իրան, ասեցի, որ եթե մնում հաջող անելու համար, 10 րոպե հետո գործտեղից կանգնա Վայենկոմա, հելա վերև կռի վարեց, եկա շուխուր արեց, բիլետ ասեց դրեք իրա բիլետի կողը, ես իրա հետ նույն տեղն եմ մեթում, ու եկա։ Ոնց փորձեցի համոզեի, փորձեցի հոգեպես իրա վրա ազդեի, որ մայրդ մեծ է, արի պետ չի, դու արի բան, ասեց ծաղել մայրուն անում, չէ թենք կրվենք։ Տիգրանն ու Գևորգը շուրջ 10 տարվա ընկերներ էին, ռազմաճակատ, ջրական էլ միասին գնացին։ Զոհված ընկերոջը մեկ բառով է հիմա նկարագրում Գևորգը, ասում է, Տիգրանն իդեալական էր, իսկական հայ տղա ու իսկական հայրենասիրությամբ էլ գնաց պատերազմ։ Ասում է, երկիրը կառավարությանն է պատկանում, բայց հենց պատերազմը սկսում, անունը դնում են հայրենիք ու տալիս են ժողովրդին։ Ես հույսով եմ սրանից հետո ես հայրենիքը թե պատերազմի, թե ոչ պատերազմական իրավիճակում մերն է, ու ինչքան կարանք պիտի պայքարենք։ Իրա նպատակն էր Նախիջևանը հետ բերել, ու իրան թվում էր, որ ինքը գնա, ինքը Նախիջևանը հետ կբերի։ Վերջին անգամ հոկտեմբերի 2-ին էր զանգել տուն ու լռել, չզանգեց անգամ որդու ծննդին, տանը հասկացան մի բան այն չէ, բայց անհետ կորած համարվող Տիգրանի դին գտան միայն 4 ամիս անց, հիմա պարտավոր են հիշատակը վարպահել։ Տիգրանը իրապես մահացած չի, Տիգրանը քաջ հայորդի օրենքը դրել է հայրենիքի սահմանների պաշտպանությանը, մեզ միայն մնում է հնեց անենք մեր երկրի համար, մեր երկրի սահմանները սպահենք, որ մեր բոլոր նահատակների արունը իզուր չլինի։ Աննա Գրիգորյան, Արման Ալոյան, Կարեն Թադևոսյան, այսօր։